Ճշմարիտն եմ ասում Քրիստոսով եւ չեմ ստում։ Խղճմտանքս է ինձ վկայում Սուրբ Հոգով, որ մեծ տրտմություն է ինձ եւ անհատնում ցավ իմ սրտին, որովհետեւ ես ինքս երդումով փափագում եմ նզովվել Քրիստոսից իմ ազգակից եղբայրների համար, որ իսրայելացիներն են։ Նրանցն է որդեգրությունը, հարկը, ուղտերը, օրենսդրությունը, պաշտամունքը եւ խոստումը, եւ նրանցն են նահապետները, նրանցից է նաեւ Քրիստոս ըստ մամնի, եւ նա է բոլորի վրա հավիտյանս օրհնյալ Աստված, ամեն։ Կարելի չէ, որ Աստծո խոսքը գետնին ընկնի, որովհետև ոչ բոլոր նրանք, որ Իսրայելի ցեղից են, իսրայելացիներ են, եւ ոչ էլ բոլորը, որ Աբրահամի սերնդից են, որդիներ են, այլ Իսահակի անունով քո սերունդը պիտի կոչվի, այսինքն մամնի որդիները չէ, որ Աստծո որդիներ են, այլ խոստման որդիներն են համարվում որպես սերունդ, քանզի այս է խոստումը, որ ասում է, թե այս ժամանակում պիտի գամ եւ Սարան պիտի որդի ունենա, եւ ոչ միայն այսչափ, այլ նաեւ Ռեբեկան, որ հղացավ մեր հայր Իսահակից, նույն անկողնում, որովհետեւ քանի դեռ տղաները չէին ծնվել եւ քանի դեռ բարի կամ չար բան չէր գործվել, որպեսի Աստծո ծրագիրը ընտրության ըստ ընտրության հաստատվի, ոչ թե գործերից, այլ նրանցից, որ նրանցից ով կոչեց, նրան ասվեց, թե ավակը կրտսերին պիտի ծառայի, ինչպես գրված էլ է, թե Հակոբին սիրեցի եւ Եսավին ատեցի։ Իսկ արդ ինչ ասենք, միթե կա անարդարություն Աստծուց քավլիցի, որովհետև ասում է Մովսեսին, պիտի ողորմեմ ում ողորմելու եմ եւ պիտի գթամ ում գթալու եմ, ուրեմն դա կախում չունի նրանից, ով կամենում է, եւ ոչ էլ նրանից, ով ջանում է, այլ Աստծուց, որ ողորմում է։ Ընթերցածս Սուրբ Ավետարանից է, որ ըստ Մատթեոսի, այդ օրը Հիսուս տնից դուրս գալով նստեց ծովը ձեռքին, եւ նրա մոտ շատ ժողովուրդ հավաքվեց, այնպես որ նա նավակ մտավ ու նստեց, իսկ ամբողջ ժողովուրդը կանգնած էր ծովը ձեռքին, եւ նրանց հետ առակներով շատ բաներ էր խոսում եւ ասում. ահա մի սերմնացան ելավ սերմանելու, եւ երբ նա սերմանում էր, մի մաս սերմ ընկավ ճանապարհի եզերքին, եւ երկնքի թռչունը եկավ եւ այն կերավ, եւ ուրիշ մի մաս ընկավ ապարաժի վրա, ուր շատ հող չկար, եւ իսկույն բուսավ, քանի որ հողը խորություն չուներ, եւ արևը ծակեց, խանձվեց, երբ արևը ծակեց, խանձվեց, եւ քանի որ արմատներ չկային, չորացավ, եւ ուրիշ մի մաս ընկավ փշերի մեջ, ու փշերը բարձրացան եւ այն խեղտեցին, իսկ մեկ ուրիշ մաս ընկավ պարարտ հողի մեջ եւ բդուղ տվեց, կար որ մեկին 100, կար որ մեկին 60, եվ կար,
որ մեկին 30, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Սիրիներ, մեր տիրոջ խնամքը մեր նկատմամբ սքանչելի է և հավիտյան։ Մեր տիրոջ խնամքը մեր նկատմամբ իր մեծ ողորմածության արդյունքն է։ Եվ նա մեր կյանքին անհրաժեշտ ամեն բան մեր կյանքի ամեն վայրկյանին մեզ տալիս է։ Եվ որ մենք ոչինչ չեն կարել, որ այս աշխարհ գանք, սա փաստ է, այլ միայն Աստծո ողորմածության շնորհիվ է, որ մենք այս աշխարհն ենք եկել և կյանք ունենք։ Առավել ևս հարազատներ, մեր կյանքի ընթացքը և տևողությունը և ավարտն էլ Աստված ինքն է որոշում, ինչպես որ սկիզբը ինքը տվեց։ Ամեն բան, ամեն ինչ, թե երկնքում և թե երկրի վրա նրանով է բովանդակված, ինչպես ասում է Սուրբ Պողոս Առաքյալը, նա է, որ տնօրինում է երկինքն ու երկիրը, նրան է դրված իշխանություն թե երկնքում և թե երկրի վրա։ Մեկ տեղ, որ երկրի վրա Աստված իր կամքով չի իշխում, թեև ինքը իրավունք ունի և կարող է, դա մարդու սիրտն է, անձը, նրա կամքը, Աստված ազատ է թողել, որպեսի մարդը իր կամքով կարողանա այդ կյանքը, որ Աստված տալիս է, ինքնուրույն ապրել։ Այնպես չէ, որ մենք մեր ինքնուրույնության մեջ զորություն ունենք ապրելու։ Այդպես չէ, այլ Աստված է մեզ կյանք տալիս, բայց տալիս է անաչառորեն, բոլորին, առանց աչառության, և կամենում է, որ մենք այդ կյանքը գիտակցաբար ապրենք։ Իսկ որն է կյանքի գիտակցումը, այն, որ մենք Աստծո խոսքն ունենք, Աստվածաշունչը, և Աստծո խոսքի համաձայն մեր քայլերը պետք է ուղղենք, մեր արարքները պիտի կշռենք հասկանալու համար ճիշտ էր, թե սխալ։ Եվ եթե մենք Աստծո խոսքը այսպես պատվենք, ապա մեր կյանքը արդարությամբ և առաքինությամբ պտղաբեր կլինի։ Եվ որ ամենամեծ և հարգի պտուղն է, սիրով առատ կլինի։ Այս է սովորեցնում այսօրվա առակը, այսօրվա առակով մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Նա շատ առակներ խոսեց այն բանի համար, որ մենք շատերս, որ մեր հասկացողությամբ կոպիտ ենք, կարողանանք հասկանալ։ Եվ ընդհանրապես, քանի որ մարդու ընկալունակության և կյանքի փորձի մեջ Աստծո արքայության պատկերացումը չկա, ուստի այս աշխարհի մեջ եղած բաներով է
որ Տերը իր արքայությունը բացատրում է։ Այս առակի մեջ սերմնացանը նույն ինքը Աստված, Աստվածն է, Աստծո միածին որդին, որ ինչպես ասում է ինքը ելավ սերմ ցանելու։ Ելավ, որովհետև ոչ թե ինչ որ կերպ հերու էր մեզանից, այլ ելավ, որովհետև ընդառաջ եկավ, մարմնացավ, մարդ դարձավ, եւ ինքը որպես կյանքը իր մեջ ունեցող, իր հայտնությամբ կյանքը սփռեց իր շրջապատում, ասելով Աստծո արքայությունը ահա ձեր ներսում, ձեր մեջ է, եւ այժմ Աստծո արքայությունը իր մեջ կրող Աստված եկել է աշխարհ եւ ուսուցանում է իր կենարար խոսքը։ Ասում է, թե սերմնացանը ելավ սերմ ցանելու, եւ սերմերի մի մասը ընկավ ճամփեսրին, եւ երկնքի թռչունները եկան, կցահարեցին եւ կերան։ Մի մասն ընկավ ապարայժի վրա, որ սակավ հող ուներ եւ շուտով հուսեց, սակայն խոնավության պակասից, երբ արևը ծակեց, շատ շուտ չորացավ։ Մյուս մասը ընկավ փշերի մեջ, եւ երբ ուսան եւ երբ ծլեց, փշերը խեղտեցին այդ սերմը, եւ մյուս մասը ընկավ պարարտողի մեջ եւ տվեց պտուղ, կար որ մեկի փոխարեն 100, կար որ մեկի փոխարեն 60, կար որ մեկի փոխարեն 30։ Հետո Տերը այս առաքի մեկնությունը առանձին տալիս է, համեմատելով այս, ցույց տալով, թե որոնք են այս մարդիկ, ով այս այսպես ասենք տեղերը, որտեղ որ սերմը ընկավ, նրանք մարդիկ են, ովքեր Աստծո խոսքը լսելու, ընկալելու եւ ապրելու տարբեր կամեցողություն են դրսևորում։ Իհարկե հասկանում ենք, որ քանի որ քիչ առաջ էլ ասացի, որ Աստված մեզ կյանքը ապրելու հիանալի կարողություն է տվել, եւ անհնար է, որ Աստված մի բան ասի մեզ, պատվիրի մի բան անել, սակայն դրա կարողությունը չտա, որովհետեւ Աստված է, Աստծո մեջ նենգություն չկա, բնավ չկա, Աստված սեր է, եւ Աստված կամենում է, որ մենք ապրենք, ուստի մեզանից յուրաքանչյուրին տվել է իր կենթանարար խոսքը պահելու, կատարելու կարողությունը, սակայն մեզանից է կախված, թե մենք որ չափով այդ խոսքը կկատարենք։ Ուստի եւ տարբերվում են մարդիկ, մեկը նման է ճամփեզրին, որտեղ որ անցու դարձանող շատերը կան, այսինքն մտածում է, ապրում է զանազան փիլիսոփայություններով, մտքերով, մտքի մեջ քամի է, եւ երբ Աստծո խոսքը լսում է, մնացած անցու դարձ անողները գալիս թրչնի պես կցահարում, եւ այդ սերմը, որ Աստծո խոսքն է, խանում ու տանում են, ցրվում են, եւ մարդը չի մնում
Աստծո խոսքի մեջ, այլ ընդհանրապես, այլ խորհուրդներով է շարունակում ապրել։ Ինչ է այդ ճանապարհի վրա? Անընդհատ աղմուկ, անընդհատ անխաղաղ վիճակ։ Եվ Աստված հեռու տանի այդ վիճակից, որովհետև այդ ճանապարհի վախճանը կորուստն է։ Եվ մյուսի վիճակը նման է ապարայշի, թեև կամեցողություն ունի, բայց թույլ է իր կամեցողությունը, որովհետև սերմը ծլեցնելու, սերմը պահելու այդ կամեցողությունը, քանի որ թույլ է, շուտով մոռանում է, շուտով փորձություններ և նեղություններ են պատահում, և նա այդ փորձությունների պատճառով ընկրկում և հեռանում է, թույլ է իր կամքը, և հաստատուն չէ բարին գործելու մեջ, ուստի և դարձյալ անպտուղ է, և պտուղ չի բերում։ Եվ Աստված հեռու տանի այդ վիճակից, որովհետև այդ ապարայշի կորուստը, վախճանը կորուստն է։ Եվ երրորդն էլ նման է հշերով պատված մի շամբ հողի, որտեղ որ թեև ցորենի սերմը ծլում է, սակայն չի կարողանում պտուղ տալ, որովհետև հշերը խեղտում են։ Ներծծելով այն ամեն հյութը հողի մեջ, թե սակավ հյութը հողի մեջ, ինչ որ կար, և ցորենին հյութ չի մնում, խոնավություն չի մնում որ աճելու, և խեղտվում է, և դարձյալ մնում է անպտուղ։ Այս մարդիկ հարստությամբ, բարեկեցությամբ տարված մարդիկ են, ովքեր որ այս աշխարհն են ընտրում, քան թե Աստծո արքայությունը, ովքեր որ պարարտանում են փշերով, այսինքն անպտուղ և անիրավ մամոնայով, որ Աստծո արքայության համար պտուղ չի բերում, այլ առավել ևս մարմինն է պարարտացնում իր մեջ բնավորված մեղքով, և մեղքն է, որ այդ, որը Տերը հուշ է անվանում։ Եվ բնականաբար իհարկե մեղքի վախճանը մահն է, ինչպես որ Սուրբ Պողոս առաքյալն է ասում, ուստի և այս մարդկանց վախճանն էլ կորուստն է, և Աստված հեռու տանի։ Դրա համար Տերը մեզ պատվիրում է, ասելով անիրավ մամոնայից ձեզ համար բարեկամներ հանեցեք։ Այսինքն, եթե Աստված, եթե այսօր դու ունես հարստություն, մի կարծիր, թե դու ինքդ քեզանով ունես, Աստված կամ թույլ է տվել, որ ունենաս, կամ ինքն է քեզ տվել, որպեսզի դու այդ հարստությունը դատարկ չօգտագործես, այլ օգտագործես քո փրկության համար, որովհետև ինչ է ասում Տերը Երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն կգտնեն, և եթե ողորմած լինենք, Աստծո բարեկամ կկոչվենք, և ողորմածությամբ է, որ կշահենք Աստծո ողորմությունը, որ Աստծո արքայությունն է։ Պտղաբերում է մեկի փոխարեն 100, կամ մեկը, որ պտղաբերում է 60, կամ եկը, որ պտղաբերում է 30. Սիրիներ, սակայն ինչքան կպտղաբերենք, ինքը Աստված կորոշի, միայն մեզ մնում է հաստատակամ լինել և հոժար Աստծո խոսքը պահելու, Աստծո խոսքը կատարելու,
Եվ եթե Աստծո խոսքը հոժար լինենք պահել, սիրելիներ, այդ դեպքում մեր կյանքը իսկապես իրականանա մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարդասիրության շնորհիվ, նրան փառք հավիտյանս, ամեն։ Խորհնյա լինենք։ Սուրբ Հոգու շնորհներով գնաք խաղաղությամբ և մեր Տեր Հիսուս Քրիստոս թող լինի ձեզ հետ, ամեն։